Քեզի պտի դատի տան։ Քեզի որ ջահել տղի խապեցիր, ծոցը մտար։ Ով ես։ Հա դու։ Դուրս ընկացի մեկը։ Դա ի՞նչ շիր։ Էդ ջերի։ Քեզին։ Իմ խեղճ ընկերուս ինչի գզարգես։ Ես բարոյական գնալես ինձ։ Վայ, քեվերը թուլնան Ռուբեն, աստված հոգի տարնե։ Այո, չնիսեմ։ Դու ես որբ կնգան ինչի գզարգես։ Որբ կնիկը դու ես։ Լավ գնե գզարգես։